Անցյալ հաղորդման մեջ մենք ներկայացրեցինք Սուրբ Հոգու հոր և որդու հետ համագույության սուրբգրային հիմնավորումները և Սուրբ Հոգու անունները ըստ Աստվածաշունչ Մատյանի։ Անցյալ հաղորդման էական կետերը հետևյալն էին։ Առաջին, Սուրբ Հոգու մասին Սուրբ գրքի բազմաթիվ վկայակոչությունները հաստատում են, որ Սուրբ Հոգին անանձնական զորություն չէ, այլ ամենասուրբ երրորդության անձերից մեկը, ինչպես նաև հաստատում են նրա համագույությունը հոր և որդու հետ։ Երկրորդ, Սուրբ Հոգին Աստվածաշունչ Մատյանում անվանվում է գրեթե բոլոր աստվածային անուններով, միայն չի կոչվում ծնող և ծնունդ, որովհետև այս անունները պատկանում են հորը և որդուն։ Օրինակ, Սուրբ Հոգին կոչվում է Աստուծո Հոգի, Քրիստոսի Հոգի, Քրիստոսի Միտք, Տիրոջ Հոգի, Ճշմարտության Հոգի և այլն։ Երրորդ, Սուրբ Հոգին նաև ունի բազմաթիվ այլ տնօրինական անուններ, որոնք ունեն փրկաբանական նշանակություն և ոչ թե արտահայտում են Աստուծո բուն էությունը։ Օրինակ, Սուրբ Հոգու մասին ասվում է, որ նա տրվում է, առաքվում է, բաժանվում է, պարգևվում է, նաև ասվում է պարգև, փչում, խոստում, բարեխոսություն և այլն։ Այս փրկական անունների մեջ պետք է ոչ թե հերձվածողաբար նվաստություն տեսնել, այլ ուղափառ ըմբռնումով ճանաչել աստվածային նախախնամությունը և հոգով ելնել դեպի անվան սկզբնապատճառը։ Նախորդ 16-րդ հաղորդումով եզրափակվեց Վարդապետություն հաղորդաշարի առաջին մասը։ Նախորդ հաղորդումների ընթացքում մենք ներկայացրեցինք հայ եկեղեցու դավանության ներածությունը, այսինքն ինչպես է սկսվում հոգևոր կյանքը մարդու մեջ, ինչ է հավատքը, ինչ է դավանությունը, ինչպես նաև հայ եկեղեցու դավանաբանության սկզբնաղբյուրները և կառուցվածքը։ Ապա ներկայացվեց դավանության առաջին մասի ուսուցումը կամ վարդապետությունը, որը Աստուծո նրա գոյության, ինքնության և ստորոգելիների մասին էր։ Այս մասի կարևորագույն թեման ամենասուրբ երրորդության դավանությունն էր։ Այս հաղորդումով մենք կսկսենք ներկայացնել դավանության երկրորդ մասը, որը նվիրված է Աստծո կողմից աշխարհի առաջագործությանը։ Աստուծո կողմից աշխարհի արարումը կամ առաջագործությունը հավատքի խոստովանության կարևորագույն դրույթներից մեկն է։ Աստված արարիչն է և ստեղծագործողը երկնքի և երկրի, տեսանելի և անտեսանելի արարածների։ Առաջագործությունը ամենասուրբ երրորդության առաջին արտաքին գործն է։ Աստված իր անեղ բնությունից դուրս մեկ այլ եղական բնությամբ ստեղծում է բոլոր արարածներին ոչնչից և անգոյությունից։ Նոր Հայկազյան բառգիրքը Աստված բառը ստուգաբանում է որպես հաստիչ կամ աստ և հաստիս ածող, այսինքն գոյացուցիչ, արարիչ, ստեղծիչ։ Առաջագործություն եզրով բնորոշվում է նախ Աստծո կամքով սահմանված առարչության անժամանակ գաղափարը և ապա Աստվածային ստեղծագործության արդյունքը ժամանակի մեջ, այսինքն իրականության կոչված առարչությունը։ Ըստ եկեղեցու հայրերի, Աստված բոլոր իրերը տեսնում էր մինչև նրանց լինելությունը, Աստվածային անձերի հավիտենական խորհրդակցությամբ հղանալով դրանց գոյակերպն իր մտքում, այսինքն յուրաքանչյուր արարած ունի իր անժամանակյա Աստվածային գաղափարը կամ իդեան, և գոյության է կոչվում որոշակի ժամանակի մեջ, ըստ իր հավիտենական նախասահմանված կերպարի և նմանության։ Այս գաղափարները, որոնք կոչվում են նաև օրինակներ կամ նախասահմանություններ կամ նախագույություններ կամ նախատեսություններ, չեն համընկնում արարածների հետ, այլ սահմանում են այն կերպերը կամ մոդուսները, որոնցով արարածը հաղորդակցվում է Աստուծո առաջական զորություններին։
Առաջագործությունն ինքնանպատակ չէ, Աստված է սկզբնավորում Արարածին եւ Աստված է նրա վերջնական նպատակը։ Յուրաքանչյուր Արարած ունի Աստուծո հետ հաղորդակցման կետ, դա իր աստվածային գաղափարն է, իր պատճառը, որը նաև իր նպատակն է։ Արարչությունը կոչված է Աստուծո հետ կատարյալ միության, որը իրագործվում է Արարածի մեջ ներդրված հիմնարար ձգտումով դեպի իր աստվածային գաղափարները։ Աստվածային գաղափարների ամբողջությունը կոչվում է հարացույց։ Առաջագործության մեջ ամենասուրբ երրորդության անձերից յուրաքանչյուրն ունի իր որոշակի տնօրինական նիստը։ Այս իրողությունը խորապես արտահայտված է Սուրբ Գրիգոր Աստվածաբանի հետևյալ խոսքերում. «Մեկ է Հայր Աստված, որից է ամեն ինչ. Մեկ է Տեր Հիսուս Քրիստոս, որով է ամեն ինչ, և մեկ է Սուրբ Հոգին, որում է ամեն ինչ»։ Երրորդության պատկերով է դրոշմված ողջ առարչությունը իր որոշակի երակարքություններով։ Առարչությունը բաժանվում է երեք աշխարհների՝ նյութական կամ զգալի, մարդկային կամ զգալի և իմանալի, և հրեշտակային կամ իմանալի։ Այս երեք աշխարհները նկարագրող դավանաբանական ճյուղերը կոչվում են տիեզերաբանություն կամ կոսմոլոգիա, մարդաբանություն կամ անթրոպոլոգիա և հրեշտակաբանություն կամ անգելոլոգիա։ Տիեզերաբանությունը, հիմնվելով ծննդոց գրքի, ինչպես նաև շարունակական հայտնության տվյալների վրա, խոսում է նյութական տիեզերքի օրինաչափությունների մասին։ Մարդաբանությունը առարչագործության գլխավոր թեման է, որովհետև մարդը առարչության կենտրոնն է, այսպես կոչված միկրոտիեզերքը։ Արարենք մարդուն մեր պատկերով և նմանությամբ Սուրբ Գրային տեղին, ցույց է տալիս աստվածային անձերի միասնական խորհրդակցությունը մարդուն արարելու համար։ Մարդը արարվում է Աստուծո պատկերով և նմանությամբ, նա մեծարված է Գերագույն Փառքով որպես արարչության պսակ։ Իր ստեղծումով մարդը դրվում է նախախնամական և շնորական միության մեջ իր սկզբնապատճառի հետ։ Սակայն այս նվիրական միությունը խզվեց մեղքի անկումով։ Մարդը իրեն շնորված ազատ կամքով խզեց Աստուծո հետ իր հավիտենական ուխտը և մասնակից դարձավ հրեշտակային ուժերից մեկ մասի բարձրացրած ապստամբությանը արարիչ Աստուծո դեմ։ Մարդը զրկվեց Աստուծո հետ լինելու կատարյալ երանությունից, արտաքսվեց դրախտից և օտարացավ Աստծուց։ Պատվիրանազանցության գլխավոր պատիժը երկակի մահն էր, հոգևոր և մարմնավոր։ Այսուհանդերձ մարդը չի զրկվում արարչական խնամքից։ Աստված մարդուն խոստացավ փրկություն, որը և տրվեց Աստծո որդու մարդեղությամբ։ Այս ամենի մասին, ինչպես նաև մարդաբանական տարբեր երակարքությունների մասին առավել հանգամանալից կխոսենք քրիստոնեական մարդաբանության մասին առաջիկա հաղորդումների ընթացքում։ Իսկ հրեշտակային դասերը 9 են, որոնք բաժանվում են 3 երակարք դասերի. առաջին՝ աթոռներ, քերովբեներ, սերովբեներ, երկրորդ՝ տերություններ, զորություններ, իշխանություններ, երրորդ՝ պետություններ, հրեշտակապետեր և հրեշտակներ։ Համաձայն Սուրբ Գրիգոր Տաթևացու, հրեշտակները անմարմին են և իմացական, անմահ և մշտնջենավոր, նրանք խնամում են մարմնավորներին, հնազանդ են Աստծո կամքի կատարմանը, երանելի են Աստծո սիրո և տեսության մեջ։ Նրանք ազատ և անզնիշխան կամքով ընտրում են բարին և խոտում են չարը, հրեղեն են բնությամբ և անփոփոխելի շնորի և փառքի մեջ։ Չարի սկզբնավորումը տեղի է ունենում հրեշտակային մեկ դասի խռովությամբ ընդդեմ Աստծո։
որոնք ընկնում են իմանալի երկնքից եւ հրեշտակային ոլորտից։ Ընկած հրեշտակները կոչվում են դևեր։ Քրիստոնեական աստվածաբանության մեջ չարը դիտվում է որպես վիճակ եւ ոչ թե բնություն։ Եվ դևերի բնությունը մնում է հրեշտակային։ Դիվային ուժերը պայքարում են մարդուն կործանելու համար, իսկ հրեշտակները խնամարկում եւ պահպանում են մարդուն ուղեկցելով առաստված։ Ինչու է Աստված արարել այս աշխարը, որը արտաքին հայացքից լի է անկատարություններով եւ հակասություններով։ Ինչ ներքին կապ կա արարածի եւ արարչի միջեւ։ Այս մասին գեղեցիկ ընդհանրացումներ է անում մեր հավատքի հայր Սուրբ Գրիգոր Լուսավորիչը իր հաճախապատում ճառերում։ Այսպես ընդունեցինք հավատքի խոսքը, եւ դուք այսպես հավատացեք ամենասուրբ երրորդությանը, արարիչ Աստծուն եւ ստեղծող Տիրոջը եւ նրա կենսատու շնորին, որ կենթանարար լույսով եւ սուրբ սիրով իր անճար արքայության ժառանգորդներ է դարձնում եւ հորդորելով հիշեցնում խոստացած անպատում պարգևների մասին, որոնք միշտ պահվում են հավատքով եւ սիրով նրան ապավինացների համար։ Քանզի արարչության սիրո պատճառով արարիչը ստեղծեց բոլոր տեսանելի եւ անտեսանելի արարածներին, ոչ թե իր աստվածության համար արարեց, այլ որ երևա նրա փառքը, որ արարածների միջոցով ճանաչվելով տեսանելի է լինում անմարմնավորներին եւ մարմնավորներին։ Ինչպես ոչինչ չի վերցնում կենթանի էակներից, այլ կենթանություն է տալիս նրանց, ինչպես աչքը լույս չունի, այլ լույսից է լուսավորվում եւ տեսնում իրը, այնպես էլ Տերն է կյանք տալիս եւ լուսավորում իր մտավոր եւ բանավոր արարածներին եւ բաժանում նրանց շնորներն այնպես, ինչպես որ կամենում է։ Թեպետ եւ շնորների զանազանություն կա, սակայն Աստված նույնն է, որ գործում է ամեն ինչ ամեն ինչում, ասում է Պողոս Առաքյալը։ Եվ հրեշտակներին ու մարդկանց պատվեց իշխանական կամքով, որպեսի փառավորեն բարեգործ Աստծուն, որ ոչինչից ստեղծեց նրանց, եւ սուրբ գրքով ուսուցանեց բարեպաշտության հանգամանքները, որպեսի կարողանան խույս տալ չարից, կատարել բարին եւ դարձյալ նորոգվել փառքից փառք։ Այս բաների մեջ է երևում Աստուծո սերը մեր հանդեպ, քանզի մեզ համար արարեց երկինքը եւ երկիրը եւ նրանցում գտնվող արարածներին, եւ այսպիսի խնամքով ցույց տվեց իր սիրո բարերարությունը։ Նույնպես էլ արարածները ճշմարիտ սիրով, հավատքով, հույսով եւ պատվիրանապահությամբ պետք է մոտենան Աստծուն, եւ նա պարգևատու է լինում, որպեսի ամեն ինչում գոհանալով նրա բարերար խնամքի համար, նաև ճշմարտության խոստովանողներ եւ դավանողներ լինենք։ Եվ թող Տերը ավելացնի մեր հավատքը, որպեսի ամեն ինչում տեսնենք նրա փառքի մեծությունը, որպեսի մեր միտքը չտարվի եւ չմոլորվի երկրավոր իրողություններով, այլ վեր ելնի դեպի աստվածային լույսի ճառագայթը եւ փառավորի ամենայնի անեղ սկզնապատճառին։ Ամեն։